Ժողովուրդ օրաթերթի լավատեղյակ աղբյուրները փոխանցում են, որ առաջիկա օրերին, գուցե հենց շաբաթօրը, ընդդիմության լիդերները երկար դադարից հետո հանդիպում ունենան։ Ըստ մեր տեղեկությունների, կհանդիպեն հայ հեղափոխական դաշնակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության, Հայաստանի Հանրապետական կուսակցության, Հայրենիք կուսակցությունների առաջնորդները, որին ներկա կլինի նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ըստ մեր տեղեկությունների, լիդերները պատրաստվում են միմյանց տեղեկացնել, որ այլևս չեն ցանկանում շարունակել լինել հայրենիքի փրկության շարժման թևում ու պայքարը պետք է այլ ձևաչափ տեղափոխել։ Բոլորը միմյանց մեղադրում են ոչ վճռական լինելու մեջ։ Ըստ մեր տեղեկությունների, ընդդիմության առաջնորդների մի հատվածը կարծում են, որ պետք է գնալ արտահերթ խորհրդարանական ընտրություններին, իսկ մի հատվածն էլ այն կարծիքին է, որ չպետք է ներկայիս իշխանությունների հետ գնալ նման համաձայնության։ Ի դեպ, ըստ նույն տեղեկությունների, Ռոբերտ Քոչարյանի մասում մարզերում և Երևանում գաղտնի հարցումներ են իրականացվել, այդ թվում և մի քանի դեսպանատ ների պետական կառույցների կողմից ու պարզվել է, որ նրա վարկանիշը բարձրանում է։ Շաբաթվա վերջ հայտնի կդառնա, թե հայաստանյան ընդդիմությունն ինչ ճանապարհ է ընտրում, այն, որ նշված միավորման քաղաքական լիդերներն արդեն իսկ մերժել են իրենց առաջադրած վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանին, դա ակնհայտ է, բայց չի բացառվում, որ Մանուկյանը ևս ներկա լինի լիդերների հավաքին, հետագա իր անելիքները հստակեցնելու համար։ Ժողովուրդ օրաթերթը փորձեց կապվել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի հետ, պարզելու կմասնակցի թե ոչ, բայց չհաջողվեց որևէ պատասխան ստանալ։